Հայաստանում անցկացվում է Եվրասիական մարզական համագործակցության ասոցիացիայի առաջին ֆորումը։ Մեծամասշտաբ միջոցառումը մեր երկրում է համախմբել համաշխարհային սպորտի հեղինակավոր ու ազդեցիկ անձանց, եվրոպական ու ասիական երկրների օլիմպիական կոմիտեների նախագահների, փոխնախագահների, տարբեր առաջատար ընկերությունների ղեկավարների, նաև աշխարհահռչակ մարզիկների։ Ֆորումի աշխարհագրությունը լայն է. Գերմանիան, Չինաստանը, Մոլդովան, Լիտվան, Իրանը, Տաջիկստանը, Թուրքմենստանը, Ղազախստանը եւ մի շարք այլ երկրներ պատրաստակամություն են հայտնում համախմբվել մարզական գործակցությունն էլ ավելի ամրապնդելու ուղղությամբ։ Good morning, dear friends, colleagues. Սա մեծ քայլ է միտված սպորտի զարգացմանը, նաև սպորտի միջոցով ազգերին միավորելուն։ Շնորհակալ ենք Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեին եւ հատկապես պարոն Գագիկ Ծառուկյանին, որի մեծ ջանքերի շնորհիվ մեր կառույցը դառնում է տարբեր երկրների մարզաշխարհի ներկայացուցիչներին մեկ տանիքի ներքո համախմբելու առաջին խաչմերուկը։ Սա մի մեծ ծրագիր է, որը ներառելու է սպորտի տարբեր ոլորտները, այդ թվում մանկական բազային ատլետիկան։ Ունենք նաև նորարարական ծրագրեր։ Մենք միասնաբար փորձելու ենք սպորտի ներուժը ել ավելի լավ օգտագործել։ Եվրասիական սպորտի ասոցիացիայի նախագահ Ազատ Մուրադովի խոսքով Գագիկ Ծառուկյանը միջազգային օլիմպիական ընտանիքում մեծ հեղինակություն վայելող անձ է, որը ջանք չի խնայում ոչ միայն Հայաստանում, այլև տարածաշրջանում սպորտը զարգացնելու նոր նշաձողի հասցնելու համար։ Նա ՀԱՕԿ նախագահին ասոցիացիայի բոլոր անդամների կողմից առաջարկ ունի։ I want to express our sincere gratitude to the President of the National Olympic Committee of Armenia. Ես ուզում եմ մեր անկեղծ շնորհակալությունը հայտնել Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահին, մեզ սատարելու, աջակցելու եւ այս գործընկերությունը հնարավոր դարձնելու համար։ Գագիկ Ծառուկյանը իր կյանքի մեծ մասը նվիրել է Հայաստանի եւ տարածաշրջանի սպորտի զարգացմանը։ Նրա ներդրումներն ու առաջնորդությունը անչափ մեծ ու տեսանելի են եղել, այդ թվում միջազգային օլիմպիական համայնքին։ Այս ամենը իրական առաջնորդի մեծ մարդու բացառիկ հատկանիշներ են։ Ուստի հայտարարում եմ, որ մեր ասոցիացիայի հիմնադիրները որոշում են կայացրել առաջարկել Գագիկ Ծառուկյանին նախագահելու այս կառույցը։ Պարոն Ծառուկյան, մեզ համար մեծ պատիվ կլինի, եթե ընդունեք մեր առաջարկը։ Սա ել ավելի մեծ իմպուլս կհաղորդի մեզ եւ հույս ունենք, որ դուք չեք մերժի։ Գագիկ Ծառուկյանն ընդունեց գործընկերների առաջարկը։ ՀԱՕԿ նախագահը շնորհակալություն է հայտնում վստահության համար, նշելով, որ Հայաստանում համաժողովի անցկացումը մեծ պատիվ է եւ ուրախություն։ Սա մի հարթակ է, որտեղ սպորտը դառնում է միավորող ուժ։ Նման միջոցառման անցկացումը մեր երկրում մենք գնահատում ենք որպես մեր պետության ակտիվ եւ վստահելի գործընկերոջ ընկալում միջազգային միջավայրում, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Արգելի ուրեր, արգել ներկաներ, ազգային օլիմպիական կոմիտեի ներկայացուցիչներ, սպորտային ֆեդերացիայի ներկայացուցիչներ, իսրտեն ես ողջունում եմ, շատ ուրախ եմ այս հանդիպման համար, համաժողովը այսօր կայանում է այստեղ եւ դա մեր համար մեծ պատիվ է, որ հենց առաջի համաժողովն է Հայաստանում, այդ առաջարկի համար մեկ անգամ եւս ավելի պարտավորված եմ ինձ զգում, ամեն ինչ պատրաստ ենք այդ վստահության, այդ հավատքի համար, մի բան էլ ավել կազմակերպել ենք Իցույց աշխարհի, որ սպորտը միասնական է, մի ընտանիք է, մենք բոլորս պետք է կարողանանք հանուն այդ գաղափարի, այդ ծրագրի իրականացնենք, կազմակերպենք, բոլորս էլ օլիմպիական ընտանիքի անդամներն ենք եւ մեր նպատակն է այդ կապը ամրապնդել, զարգացնել, հզորացնել, դա անհրաժեշտ է այսօր մեզ սպորտը քաղաքականություն չի, պետք է կարողանանք շփվել, համագործակցել, հնարավորություն տալ, որ կարողանանք առողջ սերունդ ունենանք եւ ամեն սպորտային համակարգ, որ լիարժեք իր երկիրն է ներկայացնում, կարողանում է մասնակցել իր ազգի պատիվը բարձր պահել։ Գագիկ Ծառուկյանը հանդես է գալիս կոնկրետ առաջարկով։ Հայաստանի օլիմպիական կոմիտեն պատրաստ է հանդես գալ որպես ընդունող կողմ ֆորումի մասնակից պետությունների մարզիկների համատեղ հավաքների համար։ Նա առաջարկում է նաև մարզիչների եւ մասնագետների փոխանակման նախագիծ։ Այսօր Հայաստանը ունի շատ լավ սպորտային բազաներ Ծաղկաձորում, Երևանում, կարանք համագործակցենք միջոցառումներ անցկացնելու, հավաքներ անցկացնելու մարզիկների, մարզիչների համար, որ երկրում եվրոպական, որ սպորտաձև ավելի զարգացած է, մենք հրավիրենք, իրենք հրավիրեն շփվելու, ծանոթանալու, արդյունավետ աշխատելու համար։ Հայաստանի սպորտը, գիտեք, տարին տարվա վրա ավելի զարգանալով, ցանկացած մրցույթներին մասնակցումը իրեն տեղը ունի, կարողանում է հայ ազգի պատիվը բարձր պահել, հիմն հնչեցնել, շատ պարտավորված եմ զգում, որ այդ առաջի հանդիպումը Երևանում է, մեզ մոտ է եւ այդ առաջարկը իսրտ է ընդունում եմ եւ հույսով եմ, որ ամեն տարի կհանդիպենք, կազմակերպենք ինչ որ պետք է ինձնից կազմակերպելու արդյունքը ավելի նկատելնի աշխարհում եք։ Իմացեք, պատրաստ եմ, շնորհակալ եմ վստահության համար։
Համագործակցության առաջին ֆորումը լավագույն վկայությունն է այն բանի, որ սպորտը կարող է միավորել ժողովուրդներին, դառնալ համատեղ ջանքերով արդյունավետ նախագծերի իրականացման հարթակ, նշում են մասնակիցները, բարձր գնահատում Գագիկ Ծառուկյանի միջազգային գործընկերների հետ գործակցությունը խորացնելու պատրաստակամությունը։ Վստահ եմ այս ֆորումը մեծ ապագա ունի, որը միավորելու է Եվրոպայի եւ Ասիայի օլիմպիական կոմիտեներին եւ համատեղ ջանքերով ուժեղացնելու է սպորտը։ Շնորհակալ ենք Հայաստանի օլիմպիական կոմիտեին ջերմ ընդունելության համար։ Վստահ եմ դեռ կվերադառնանք այս երկիր։ Օլիմպիական համերաշխությունը, մարզաշխարհի զարգացումը եւ նորարարությունը միշտ կարեւոր են մեր ենթակառուցվածքների եւ ինստիտուտների ամրապնդելու գործում։ Եվրոպացի գործընկերների հետ համագործակցությունը մեզ համար առանցքային նշանակություն ունի։ Ուրախ ենք, որ նման մեծ կարևորություն ունեցող միջոցառումը առաջինն անցկացվում է հենց Հայաստանում։ Очень радует, что есть такие люди, как ваш президент Олимпийского комитета. Շատ ուրախ եմ, որ կան այնպիսի մարդիկ, ինչպիսին ձեր օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանն է։ Ուրախ եմ նմանօրինակ համագործակցության համար, որը նաև համախմբում ու մտերմացնում է ազգերին։ Շատ կարևոր է նաև, որ այս կառույցում սպորտը քաղաքականացված չէ։ Նաև շատ ոգևորված ենք, որ Գագիկ Ծառուկյանը ընդունեց Եվրասիական սպորտային ասոցիացիան գլխավորելու մեր առաջարկը։ Я был свидетелем вообще, как Ես ականատես եմ եղել, թե ինչպես է այս տարիներին զարգացել սպորտը Հայաստանում, հասել մեծ բարձունքների։ Մենք բազմաթիվ համատեղ ծրագրեր ենք իրականացրել միասին նաև այս դահլիճում, որտեղ հավաքվել էին նաև միջազգային օլիմպիական կոմիտեի ներկայացուցիչները։ Հայաստանի ազգային օլիմպիական բոլոր նախաձեռնություններում կոմիտեն եղել է շատ ակտիվ ու նախաձեռնող։ Մենք պետք է հպարտ լինենք եւ շնորհակալ լինենք մեր ազգային օլիմպիական կոմիտեին, որ այս ֆորումը կատարվում է Հայաստանում։ Բոլորը եկել են Հայաստան, դրանից լավ բան։ Շատ կարևոր մարդիկ են եկել եւ մրցավարներ, եւ օլիմպիական կոմիտեի նախագահներ, եւ սպորտսմեններ, եւ դա մեր սպորտը ավելի առաջ կտանի, կհամախմբի։ Մեր Գագիկ Ծառուկյանն է, իրան են եկել առաջարկեն, 10 երկրներից եկել են, որ իրան առաջարկեն ինքը գլխավորի։ Այո, շատ ուրախ եմ դրա համար։ Գաղափարը շատ լավն է ասոցիացիայի ստեղծման, սա համագործակցություն է Եվրոպայի եւ Ասիայի, թե օլիմպիական կոմիտեների, թե մարզական ֆեդերացիաների, թե հավաքական թիմերի տարբեր մարզաձևերի, սա մերձեցում է Եվրոպայի եւ Ասիայի սպորտային հանրությանը։ Ֆորումի ընթացքում ստորագրվում է նաև սպորտի տեխնոլոգիաների կենտրոն ստեղծելու հուշագիր։ Առաջիկայում նման ֆորումներ, մարզական ճամբարներ կլինեն նաև ասոցիացիայի մասնակից մի շարք այլ երկրներում։ Գագիկ Ծառուկյանը պատրաստակամություն է հայտնում աջակից լինել ցանկացած հարցում։ Նպատակը անփոփոխ է սպորտի միջոցով ազգերի համախմբում, առկա ներուժի առավելագույն օգտագործում։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։